Բարև ձեզ, հարգելի հայրջան, հուսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Այստեղ իմ մոտ ամեն ինչ հիասքանչ չէ, ես Երևանում եմ, օպերայի տարածքում, հյուսիսային պողոտայով իջնում եմ ներքև եւ մի փոքր մանավանդ իմ սփյուռքահայ եղբայրների եւ քույրերի համար, որ ասում եմ կտորմը ուղիղ եթեր Երևան։ Մի փոքր քայլենք, հետո ես կբացատրեմ, թե այսօր ինչա լինելու, ես մի քանի անգամ ուղիղ եթեր եմ անելու, որովհետև խոստացել էի, որ գամ Երևան անպայման գոնե այն երևույթներին եմ առնչվելու եւ ցուցադրելու, որոնք տեղի են ունենում, դրական իհարկե, ու կառուցումները, քաղաքապետարանի գործունեությունը, կարողացել եմ խոսամ եւ խնդրել եմ, որ ինձ մի փոքր ուղեկցեն եւ ցուցադրեն, թե այստեղ Երևանում ինչ գործունեություն են ծավալում քաղաքապետարանի աշխատողները։ Իհարկե ամբողջը չեմ կարող ցուցադրել, շատ շապատներապետ, բայց մի փոքր կփորձեմ այսօր այսպիսով լուսաբանել։ Հյուսիսային պողոտայում եմ, քայլենք միասին առաջ եւ մի փոքր դիտենք այստեղ ինչ է կատարվում։ Ինչպես տեսնում եք, ամենուրեք, նույնիսկ կենտրոնում շինարարություններ են գնում, տեսնում եք, շենք են կառուցում։ Ես իհարկե չգիտեմ, դա լավ է թե վատ է, որովհետև կենտրոնական մասում, որտեղ արդեն շատ շինություններ կան, այնտեղ նորից շինություններ սարքելը դա մեծ պրոյեկտ է եւ պատասխանատվություն է, որը քաղաքապետարանն է իհարկե այդ որոշումները կայացնում, բայց մեկ բան, որը ես կասեմ, դա նաեւ որ քաղաքում եւ մանավանդ կենտրոնում, կենտրոնական մասում քարերը եւ ասֆալտները ուղղակի ահռելի շատ են։ Ես իմ իդեալական Երևանում ավելի կգերադասեի, որ լինեին ավելի շատ ծառեր, պուրակներ եւ այլն եւ այլն, եւ մի բան էլ ասեմ, թող արտասովոր կամ վատ ձևով վատ չթվա, ես ուղղակի հանրապետության հրապարակը, որին ես շատ սիրում եմ, այդ ֆանտոմները, շենքերը, մի մաս կա, որը ես իսկապես չեմ սիրում, իմ դուրը չի գալիս, դա այդ ասֆալտապատումն է, որտեղ մեքենաները պտտվում են, ու ես շատ լավ հասկանում եմ, եթե դա փակես, կտրում ես, ասինքն մի մասը, որը կապում է փողոցների իրան եւ այլն եւ այլն, բայց այստեղ պետք է լուծում գա ապագայում, եւ ես շատ ուրախ կլինեմ, եթե փողոցները հանեն հրապարակից եւ հրապարակում լինեն միայն եւ միայն պուրակներ եւ հաճելի զբոսնելու տեղեր, այսինքն մեքենա չպետք մտնի այս հրապարակ։ Սա իմ իդեալական հրապարակի, այն որ ասում է, վիզիան է, բայց դե ճաշակները տարբերվում են եւ հնարավորությունների հարցն է։ Մի փոքր Երևան էստեղ, հյուսիսային պողոտա, երաշտություն, աշխատանքներ, մարդիկ ուրախ, զվարթ, արև 30 աստիճանից բարձր իհարկե, այստեղ ուղղակի երբ եկա շատ շոգ էր, առավոտը հելա, առավոտը 10-ին արդեն 30-ը պլյուս էր, եւ հույս ունեի, որ երեկոյան մի փոքր կհովանա, բայց ավաղ նույնիսկ երեկոյան 30 պլյուս էլի, այսինքն շոգում ես առավոտից մինչև գիշեր, բայց զգացմունքը հայրենիքում եւ Սվերան, տուրիստները, ռեստորանները, կաֆեները, սա ուղղակի հրաշք է, ինչպես հորդորել եմ եւ խնդրել եմ բոլորիցդ, անպայման ամեն մի հայ պետքա փորձի մինիմալ մեկ անգամ տարվա մեջ այցելի Հայաստան եւ վայելի այս հրաշ երկիրը։ Հյուսիսային պողոտան կամաց-կամաց վերջանում է, իջնում ենք
դեպի հրապարակ։ Հրապարակում մի փոքր եթերը կշրջակայեմ, եթերը կմնա եւ դրանից հետո կանջատեմ, որովհետեւ իշնելու եմ քաղաքապետարան, ու այնտեղից այդ նորություններից, այդ շին հրապարակներից, որը կառուցվում է, տարբեր մանկապարտեզ, այնտեղ դպրոցներ, հիվանդանոցներ, կփորձեմ մի քանի տեղից եթեր անեմ, որպեսզի տեսնեք։ Իհարկե Հայաստանում երևանցիները մանավանդ տեսնում են, իրենց մաշկի վրա զգում են, տեսնում են ինչ այստեղ կատարվում, բայց իմ սփյուռքահայ ընկերները եւ հետեւողները այդ կարիքը կա, որպեսզի հասկանան, այստեղ ինչ է կատարվում։ Ընդհանուր հաշվով այստեղ քաղաքում ոչ մի, ընդհանրապես ոչ մի անհանգստություն չկա, որ ինչ-որ սահմանում անհանգիստ է կամ ինչ-որ Արցախի առումով նոր օպերայի մոտ էի մի քանի հատ փրկիչ էին նստած, ասենք մատերիս վրա կհաշվեի, որ մի անկյունում էլի ոչ մի բան չկա, ուրախ զվար ժողովուրդը, ուղղակի մի փոքր էլ կարելի ասել բարի նախանձելով, նախանձով նախանձելի է այստեղ ժողովուրդը, ոչ ասես նայում եմ իսկապես այս արևը, ուտելիքները, ամեն ինչը մանավանդ տուրիստների համար, այստեղ սա դրախտ է հայ տուրիստի համար, որը վերադառնում է հայրենիք մանգալու, շրջագայելու, սա մի հրաշք տեղ է։ Նռան հյուցեր, ես ես փողոցներից եւ ճանապարհներից ամենա լավը գիտեմ այս ճանապարհը, որը հրապարակից բարձրանում է հյուսիսային պողոտա, հյուսիսային պողոտայից դեպի օպերա, ու ճիշտն ասած դրանից այն կողմ ոչ մի փողոց չգիտեմ, Google Maps-ով փորձում եմ ինչ-որ փողոցներ գտնեմ, ինչ-որ բաներ, բայց այս մասը արդեն հրապարակից դեպի օպերա արդեն անգիր, որ ասում եմ գիտեմ, բայց հոգով վաշը փարապած տուրիստական ավտոբուսները այստեղ կանգնած, իհարկե հրապարակին կից, նրանք ովքեր ուզում են տուրեր վերցնեն, կարող են այստեղից միանգամից տուրերը վերցնեն։ Միջայլոց անցած անգամ երբ եկել էի այստեղ, հոկտեմբերին էր անցած տարի, հրապարակի շենքը, թանգարանի շենքը մի մասից փակված էր, ինչ որ կրպակ էին այդտեղ ժամանակին դրել, հների գյուտերից էր, այդ կրպակը ապամոնտաժել են եւ ճանապարհը բացել են, հիմա ճանապարհը այստեղ բաց է եւ մի փոքր ցուցադրեմ, ասում եք այս կրպակը սա կա, բայց սա չի խանգարում ոչ մի բանի, ահա եւ հրապարակը, եւ տեսնում եք այս անկյունը, որը հիմա բաց է, մարդիկ նորմալ քայլում են, այստեղ ինչ որ կրպակ էին սարքել, ինչ որ մարդիկ բիզնես էին դրել եւ ժողովրդի հաշվին այստեղ բիզնես էին անում, ահա եւ 7 պուլպուլակները, ահա եւ չալոն, հրապարակի փողոցային շունը, հա եւ մենք իջնում ենք ներքև, ահա եւ հրապարակը, կառավարության շենք, հանգարան, հիմա շոգ ոչ մարդալից, բայց ժամը 7-ից 8-ից հետո ասեղկցելու տեղ չկա, նույնիսկ այս եզրին, որտեղ եզրն է, մարդիկ նստում են, նստելու տեղ չկա, որ ասում է բոլորը զբաղված են։ Չեմ զարմանա, որ ինչ որ շուստրի հայրենակից գա ստեղ այդ նստելու համար էլ փող ուզի, որովհետև երեք ինչ որ տեղեր ավտոն կանգնեցնելու համար փող էին պահանջում։ Հա, ուրեմն հիշում եք, նոր ասեցի, որ հրապարակը շատ եմ սիրում, ուղղակի այդ մեքենաների մասը չեմ սիրում, սա այս մասն է, ստեղ պիտի այգի լինի, Ժորժան, ստեղ պիտի մեքենա չքայլի, ստեղ մեծ այգի պիտի լինի, եւ այստեղ պետք է զբոսնեն երեխաները, ծերերը, ձեր ձերքի բռնած, ես մի փոքր վազեմ,
Aha, եւ մեր հրաշալի հրապարակը։ Բայց այս մասը պիտի փոխվի, ստեղ պիտի լինի այգի։ Դա կլինի իմ իդեալական հրապարակի հավելացումը, որը ուրիշ մակար, բարձր մակարդակի կբերի մեր հրապարակը։ Ժորժ ջան, բոլորի ցանկանում եմ բարի օր, ես ուշոտ նորից կապի դուրս կգամ եւ կփորձեմ մի փոքր լուսաբանեմ Երևանում կատարվող աշխատանքների վերաբերյալ եւ դրանց մասին ուրիշ տեղեկություններ կտեղափոխեմ, կփոխանցեմ ձեզ։ Բոլորիդ շատ սիրում հարգում եմ, մնացեք բարով, տեսնվենք։ Ժորժյան, նորից բարև ձեզ։ Մի փոքր հատված Երևանից, քաղաքապետարանի շենքն է հին հետևում, ստեղ ոստիկաններն են բուրըն աշխատանք ծավալում, ուշտովստում են, սվետաֆորները աշխատում են, բայց վարորդները իհարկե քշում են ոնց ուզում են, սիգնալ են տալիս, ու Երևան հասարակ քաղաքապետարանի կողք, ուրեմն կա այգի, որը կանաչ է եղել, ու խոտ է աճել, ու հիմա բարեկարգել են ծաղիկներով եւ այլն եւ այլն, եւ այսպիսի տարածքներ արդեն շատանալու են Երևանում, մի փոքր դիտենք, թե այստեղ ինչ է արվել։ Մեկ տարբեր ծաղիկներ, տարբեր գույներով, ու սանց սիրուն, կարքով, շարքով, հերթով, ահա եւ քաղաքապետարանի շենքը, ու սենց մի հատ շատ հաճելի տեսարան։ Այստեղ իհարկե սա զբոսնելու համար չի, բայց տեսանելի դաշտում է քաղաքապետարանի մոտ, եւ երբ մարդը տեսնում է այսպիսի հաճելի բաներ, իհարկե իր առօրյան, իր շրջապատը ավելի դրական է լինում, եւ այո, բարեկեցիկ պիտի լինի Երևանը, եւ Երևանում ցանկացած այգի, ցանկացած շենք պիտի լինի սիրուն եւ գեղեցիկ։ Սա ես ուղղակի նկարներն եմ տեսել, այս այգու մի կանաչ sense, ու տարածք էր, որը ոչ մի բան չէր արվում, ու հիմա այդ շատ սիրուն մի հատ սաղիկով, ամրասմա գույներով սիրուն սարքած այգի, եւ կոմպլիմենտներս կանաչապատմանը Երևանի։ Ահա թե ինչ տեսնումի այստեղից, եւ քաղաքապետարան, եւ այսպես շարունակ։ Սա առաջին մասն էր դրսում, հիմա մի փոքր հետո կմոտենամ շենքերին, որտեղ աշխատանքներ են տանում, մի փոքր այնտեղ դիտենք։ Ուղղակի իմ համար ողջունելի է, եւ շատ ուրախանում եմ, երբ տեսնում եմ, որ Հայաստանում ինչ-որ բաներ սիրունանում է, բարեկարգվում է, սա ուղղակի ողջունելի է։ Պետք է ոչ միայն ողջունենք, այլ որդորենք, որ այսպիսի բաներ շատանեն, խրախուսենք, որովհետև սա մերն է, Ժորժ ջան, սա Երևանցունն է, ես էլ որպես տուրիստ ինն եմ համարում, մի քանի օր էստեղ եմ, մի քանի օրով իմն է, եւ շնորհակալություն քաղաքապետարանի, շնորհակալություն կառավարությանը, եւ մանավանդ շնորհակալություն բոլոր աշխատավորներին, բանվորներին եւ այլն, ցաղկապահպան աշխատողներին, ովքեր սա սարքին են։ Շնորհակալություն։ Առայժմ, Ժորժ ջան, մի փոքր ու շնորհից ուղիղ եթեր։ Բարև ձեզ, հարգելի հայր ջան, հուսով եմ լավ եք, առողջ եք, եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Այստեղ իմ մոտ ամեն ինչ հիասքանչ չէ, ես Երևանում եմ, օպերայի տարածքում, հյուսիսային պողոտայով իջնում եմ ներքև, եւ մի փոքր մանավանդ իմ սփյուռքը հայ եղբայրների եւ քույրերի համար, որ ասում եմ կտորը մը ուղիղ եթեր Երևան։ Մի փոքր քայլենք, հետո ես կբացատրեմ, թե այսուր ինչա լինելու, ես մի քանի անգամ ուղիղ եթեր եմ անելու, որովհետև խոստացել էի, որ գամ Երևան անպայման գոնե այն երևույթներին եմ
առնչվելու եւ ցուցադրելու, որոնք տեղ են ունենում դրական իհարկե, ու կառուցումները, քաղաքապետարանի գործունեությունը, կարողացել եմ խոսամ եւ խնդրել եմ, որ ինձ մի փոքր ուղեկցեն եւ ցուցադրեն, թե այստեղ Երևանում ինչ գործունեություն են ծավալում քաղաքապետարանի աշխատողները։ Իհարկե ամբողջը չեմ կարող ցուցադրել, շատ շաբաթներ ապետ, բայց մի փոքր կփորձեմ այսօր այսպիսով լուսաբանել։ Հյուսիսային պողոտայում եմ, քայլենք միասին առաջ եւ մի փոքր դիտենք այստեղ ինչ է կատարվում։ Ինչպես տեսնում եք, ամենուրեք, նույնիսկ կենտրոնում շինարարություններ են գնում, տեսնում եք, շենք են կառուցում։ Ես իհարկե չգիտեմ, դա լավ է թե վատ է, որովհետև կենտրոնական մասում, որտեղ արդեն շատ շինություններ կան, այնտեղ նորից շինություններ սարքելը դա մեծ պրոյեկտ է եւ պատասխանատվություն է, որը քաղաքապետարանն է իհարկե այդ որոշումները կայացնում, բայց մեկ բան, որը ես կասեմ, դա նաեւ որ քաղաքում եւ մանավանդ կենտրոնում, կենտրոնական մասում քարերը եւ ասֆալտները ուղղակի ահռելի շատ են։ Ես իմ իդեալական Երևանում ավելի կգերադասեի, որ լինեին ավելի շատ ծառեր, պուրակներ եւ այլն եւ այլն, եւ մի բան էլ ասեմ, թող արտասովոր կամ վատ ձևով վատ չթվա, ես ուղղակի հանրապետության հրապարակը, որին ես շատ սիրում եմ, այդ ֆանտոնները, շենքերը, մի մաս կա, որը ես իսկապես չեմ սիրում, իմ դուրը չի գալիս, դա այդ ասֆալտապատումն է, որտեղ մեքենաները պտտվում են, ու ես շատ լավ հասկանում եմ, եթե դա փակես, կտրում ես, ասինքն մի մասը, որը կապում է փողոցների իրան եւ այլն, բայց այստեղ պետք է լուծում գա ապագայում, եւ ես շատ ուրախ կլինեմ, եթե փողոցները հանեն հրապարակից եւ հրապարակում լինեն միայն եւ միայն պուրակներ եւ հաճելի զբոսնելու տեղեր, այսինքն մեքենա չպետք է մտնի այս հրապարակ։ Սա իմ իդեալական հրապարակի, ինչ որ ասում է, իդեան է, բայց դե ճաշակները տարբերվում են եւ հնարավորությունների հարցն է։ Մի փոքր Երևան էստեղ, հյուսիսային պողոտա, երաշտություն, աշխատանքներ, մարդիկ ուրախ, զվարթ, արև 30 աստիճանից բարձր իհարկե, այստեղ ուղղակի երբ եկա շատ շոգ էր, առավոտը հելա, առավոտը 10-ին արդեն 30-ը պլյուս էր, եւ հույս ունեի, որ երեկոյան մի փոքր կհովանա, բայց ավաղ նույնիսկ երեկոյան 30 պլյուս էլի, այսինքն շոգում ես առավոտից մինչև գիշեր, բայց զգացմունքը հայրենիքում եւ Սվերան, տուրիստները, ռեստորանները, կաֆեները, սա ուղղակի հրաշք է, ինչպես հորդորել եմ եւ խնդրել եմ բոլորիցդ, անպայման ամեն մի հայ պետքա փորձի մինիմալ մեկ անգամ տարվա մեջ այցելի Հայաստան եւ վայելի այս հրաշ երկիրը։ Հյուսիսային պողոտան կամաց-կամաց վերջանում է, իջնում ենք դեպի հրապարակ։ Հրապարակում մի փոքր եթերը կշրջակայեմ, եթերը կմնա եւ դրանից հետո կանջատեմ, որովհետեւ իջնելու եմ քաղաքապետարան, ու այնտեղից այդ նորություններից, այդ շին հրապարակներից, որը կառուցվում է, տարբեր մանկապարտեզ, այնտեղ դպրոցներ, հիվանդանոցներ, կփորձեմ մի քանի տեղից եթեր անեմ, որպեսզի տեսնեք։ Իհարկե Հայաստանում երևանցիները մանավանդ տեսնում են, իրենց մաշկի վրա զգում են, տեսնում են ինչ աստեղ կատարվում, բայց իմ սփյուռքահայ ընկերները եւ հետեւողները
այդ կարիքը կա, որպեսզի հասկանաս, թե ինչ է կատարվում։ Ընդհանուր հաշվով, այստեղ քաղաքում ոչ մի, ընդհանրապես ոչ մի անհանգստություն չկա, որ ինչ-որ սահմանում անհանգիստ է կամ ինչ-որ Արցախի առումով նոր օպերայի մոտ էի մի քանի հատ փրկիչ էին նստած, ասենք մատերիս վրա կհաշվեի, որ մի անկյունում էլի, ոչ մի բան չկա, ուրախ, զվարթ, ժողովուրդը, ուղղակի մի փոքր էլ կարելի ասել, բարի նախանձով նախանձելի է, այստեղ ժողովուրդը ոսես նայում եմ, իսկապես այս արևը, ուտելիքները, ամեն ինչը, մանավան տուրիստների համար, այստեղ սա դրախտ է, հայ տուրիստի համար, որը վերադառնում է հայրենիք մանգալու, շրջագայելու, սա մի հրաշք տեղ է։ Նրան հյուցեր։ Ես ես փողոցներից և ճանապարներից ամենա լավը գիտեմ ես ճանապարը, որը հրապարակից բարձան մայ հյուսիսային պողոտա, հյուսիսային պողոտայից դեպի օպերա, ու ճիշտ ասած դրանից ենկոմ ոչ մի փողոց չգիտեմ, Google Maps-ով փորձում եմ ինչ-որ փողոցներ գտնեմ, ինչ-որ բաներ, բայց այս մասը արդեն հրապարակից դեպի օպերա արդեն անգիր, որ ասում եմ գիտեմ։ Բայց հոգով ճաշը փարապած։ Տուրիստական ավտոբուսները այստեղ կանգնած, իհարկե հրապարակին կից, նրանք ովքեր ուզում են տուրեր վերցնեն, կարող են այստեղից միանգամից տուրերը վերցնեն։ Եմ միջայլոց անցած անգամ երբ եկել էի այստեղ, հոկտեմբերին էր անցած տարի, հրապարակի շենքը, թանգարանի շենքը մի մասից փակված էր, ինչ-որ կրպակ էին այդտեղ ժամանակին դրել, հների գյուտերից էր, այդ կրպակը ապամոնտաժել են և ճանապարհը բացել են, հիմա ճանապարհը այստեղ բաց է, և մի փոքր ցուցադրեմ, ըստ էս կրպակը սա կա, բայց սա չի խանգարում ոչ մի բանի, ահա և հրապարակը, և տեսնում եք, այս անկյունը, որը հիմա բաց է, մարդիկ նորմալ քայլում են, այստեղ ինչ-որ կրպակ էին սարքել, ինչ-որ մարդիկ բիզնես էին դրել և ժողովրդի հաշվին այստեղ բիզնես էին անում, ահա և 7 կուլկուլակները, ահա և չալոն, հրապարակի փողոցային շունը, հա և մենք իջնում ենք ներքև, ահա և հրապարակը, կառավարության շենք, հանգարան, հիմա շոգ ոչ մարդալից, բայց ժամը 7-ից 8-ից հետո ասեղքցելու տեղ չկա, նույնիսկ եզրին, որտեղ եզրն է, մարդիկ նստում են, նստելու տեղ չկա, որ ասում է բոլորը զբաղված են, չեմ զարմանա, որ ինչ-որ շուստրի հայրենակից գաստեղ նստելու համար էլ փող ուզի, որովհետև երեք ինչ-որ տեղեր ավտոն կանգնեցնելու համար փող էին պահանջում, հա, ուրեմն հիշում եք, նոր ասեցի, որ հրապարակը շատ եմ սիրում, ուղղակի այդ մեքենաների մասը չեմ սիրում, սա այս մասն է, ստեղ պիտի այգի լինի, Ժորժան, ստեղ պիտի մեքենա չքայլի, ստեղ մեծ այգի պիտի լինի, և ստեղ պետք է զբոսնեն երեխաները, ծերերը, ձեր-ձերքի բռնած, ես մի փոքր վազեմ, ահա և մեր հրաշալի հրապարակը, բայց այս մասը պիտի փոխվի, ստեղ պիտի լինի այգի, դա կլինի իմ իդիալական հրապարակի հավելացումը, որը ուրիշ մակար բարձր մակարդակի կբերի մեր հրապարակը։ Ժորժան, բոլորի ցանկանում եմ բարի օր, ես ուշոտ նորից կապի դուրս կգամ և կփորձեմ մի փոքր լուսաբանեմ Երևանում կատարվող աշխատանքների
վերաբերյալ եւ դրանց մասին հուրս տեղեկություններ կտեղափոխեմ, կփոխանցեմ ձեզ։ Բոլորիդ շատ սիրում հարգում եմ, մնացեք բարով։ Տեսնենք։ Բարև ձեզ, նորից հարգելի ընկերներ ջան, հետևողներ ջան, ես գտնվում եմ Երևանի համալի շենքի տարածքում եւ այդտեղ բարեփոխումներ են տեղի ունենում։ Քարմացում են քարերը, տարածքը, ընդհանուր տարածքը բարելավվում է եւ մի փոքր ցանկություն ունեի այդտեղ էլ տեսնել, իշխանը համալիրում դեռ չեմ եղել առաջին անգամ։ Անցած անգամ Հայաստանում էի, նույնպես չէի եկել։ Հիմա մի փոքր դիտենք, կատարվում։ Մեկ մարդը աշխատում է, քարերը ինչ-որ տեղադրում, աստիճանները դեպի վերև։ Այստեղ աշխատանքներ, հետևում աշխատանքներ, ընդհանուր տարածքը բարելավման էր եզրին, հա։ Մեկ մանրակրտիտ աշխատանքներ են անում, քարերը տեղադրում են, ալիքներ, այստեղ ինչ-որ արդյունա լինելու։ Հիմա մի հատ հարցն եք, ես տեղյակ չեմ ինչ արդյունք է այստեղ։ Տիգրան ջան, այս արդյունքը ի՞նչ է, ո՞վ է, ի՞նչ արդյունք է, սա ո՞ւմ արդյունքն է։ Արեն Դեմիրճյանի արդյունքը։ Արեն, լավ։ Ես այս նորությունը կարդացել էի, որ դրվելու է Արեն Դեմիրճյանի արդյունքը կամ դրվելա, բայց հիմա փակել եմ, որ երևի չկեղտոտվի։ Աստուծո, եթե դեսեք այստեղ նույնպես աշխատանքներ։ Ահա եւ տարածքը։ Դեսեք մակրապատում է կատարվում։ Սուղակի աշխատում են, էլի մարդիկ, հետաքրքիր է, ասենք, ուշ սենց հասարակ բաները տարիներ, տասնյակ տարիներ չի եղել։ Ուղի ամոթալի է, համել։ Բարև ձեզ, ո՞նց եք, ես ինչ լավ գործի եք։ Ես լավ գործի, այս արևին դժվար է, չէ։ Բայց ձեր գործը գնահատվում է։ Ես գնահատում եմ։ Ես ուրախ եմ, բայց ազնվադեպ մանքուտ եմ գնահատում, ռեկավաներ չէ։ Բա ի՞նչ կուզենայիք, որ բարելավեր, ի՞նչ աշխատավարձները բարձր։ Այդ արեք ցես գնաց է, ոչ ես փլաշակալ ցես մարդը։ Բարով ձեզ։ Այդ ի՞նչ կարծիք։ Ո՞նց եք։ Լավ եք։ Հա, դες հասարը ապե գնես։ Ինչ շրջանակներում է աշխատավարձը։ Նկարահանում եմ աշխատանքները քաղաքապետարանի եւ աշխատողների։ Դուք ստեղ կոորդինացնում եք, հա, երբ ես մաքրման համանքի պատասխանատու եմ նամ աչապնում, աչապնյակ համանքի մաքրության։ Հա, ուրախ եմ, ոնց է ընթանում, ոնց է։ Նորմալ, նորմալ, ցավ է տանում, նորմալ։ Հա, Անայ ջան, մեջտեղ մի գնացեք, այս ցարից եկալեք, սենց մի անգամից հարտականությամբ գնացեք առաջ։ Այս բաները ինչ կա անուշան, թող կա ցելոֆանա, ինչա, զիբիլա, պապիկազա։ Դեռ մի հատ ու մաքուր այս սիսեն քան։ Այս մարդկանց աշխատանքը, ձեր աշխատանքը ես շատ գնահատում եմ։ Ապրե։ Ոնց անենք, որ մնացածն էլ գնահատենք, ո՞նց։ Այ այդ բարդ հարց է, ցավը տանեմ։ Շատերը տանում են, որ ասենց աշխատանք են կատարում։ Այ այս արևի տակ, շոքին, ձեռով, ասենք սա շատերի մոտ չեն թողում, չեն, այսինքն եթե մենք դրսի նմանատիպ աշխատողներ ենք, այսինքն իրանք մտածում են, էլի, այտենց որ ոնց ուզեն կարան խոսեն, ինչ ուզեն կարան ասեն։ Ասենք եղել է շատ դեպքեր, որ
մարդկանց ոնց ասած իրանց տերն ենք ցույց տվել, որ այս մարդիկ բոլորից առավել են, եթե իրանց թույլ են տալիս բոլորի որքի տակ մարդում են մեր հայ ազգի համար, մեր քաղաքը մարդելու համար։ Սա ուղղակի ողջունելի աշխատանք է։ Ես ինքս Հոլանդիայից եմ, ու իմ աշխատանքը աշխատավորների օրենքները պաշտպանելն է, ասենք մեր մոտ սենց գործանողները հարգված մարդիկ են, բայց դա մի մասն է, մի մյուս մասը այն է, որ սենց մարդկանց պետք է նորմալ աշխատավարձ տան։ Այդ աշխատավարձի մասը ոնց հարում, ինչ չափերով են նորմալ հիմա նորմալ ասելով մաթուր աշխատավարձ ինձ 157,000 դրամ, հա, պետական քաղաքապետարանի գրանցված աշխատողներ են, նաև ունեն սոս պատետ, որը կարում են բոլոր բուժումները ձրից տանել։ Հառ աղթերը, եսը պահել եմ աղթեմ, ումը կլնի տենած, այ աղթեր։ Իսկ մոտակա ժամանակներում ինչ-որ ինդիկացիա կա, որ կբարձրանան այդ աշխատանքը։ Խոսակցություններ կա։ Որովհետև ես ինչ չեմ ասում, տես ցանկացած աշխատանք լավ է, բայց ասենք կոնկրետ այս մարդում հիմա նայում եմ արևի տակ 30, քանի 36, 37 զերով, չու դասի սա ամենադժվար աշխատանք։ Այո, համաձայն եմ ձեզ։ Համաձայն եմ ձեզ։ Մեր կողմից, իմ կողմից շնորհակալություն գործի համար, մենք գնահատում ենք, սիրում ենք ձեզ։ Ապրեք, մենք էլ ենք շնորհակալ։ Աստված ձեր հետ։ Ապրել ենք, որ իհարկե։ Պրեմիումներից չի գողացել։ Եվ մեքենա չունի։ Պրեմիան այդ հավելավճարն է։ Հավելավճար։ Դա ժամանակի ընթացքում ունի դրան։ Եվ մեքենա չկա, շատ երկար ճանապարհ կա։ Եթե մեքենա ունենը, շատ հեշտ է։ Մեքենա ունի դա։ Լավ, դե ես շատ լավ հասկանում եմ, որ քաղաքապետարանն էլ, ասենք, անցած տարիների ընթացքում ինչ-որ բարեփոխումներ է ուզում անի, փորձում է ընտրությունները։ Ու մի փոքր ժամանակ է պետք փորձումներ ալինելու։ Բայց ես խոստանում եմ, հա։ Հա։ Պրեմիա չպետի տամ, պետի աշխատավարձները բարձրացնեն հիմնական։ Պրեմիան ես հասկանում եմ, ասենք, բայց հիմնական կարծում եմ ձեր աշխատանքը ծանր աշխատանք է։ Արևի տակ, շոգին, քամուն, բանին, ասենք սա այդքանի ճանապարհ է։ Հա։ Շնորհակալություն ձեզ աշխատանք անելու համար, աստված ձեր հետ։ Ես հուսամ որ շուտ մեր հայրենիքի համար է։ Հա։ Ես շնորհակալ եմ, իմ նման մարդիկ շնորհակալ են։ Աստված ձեր հետ։ Ճիշտ եք անում, ապրեք, աստված ձեզ երկար կյանք տա։ Տեսնում եք, ժողովուրդ ջան, ասենք այս աշխատանքի ծավալները այստեղ ամեն մեկը, այս 36, 7 աստիճան, 40 աստիճանում աշխատում են մարդիկ։ Ճիշտ է, ինչ որ բաներից լրացումներ, բողոքներ կան, ինչ որ բաներ կա, բայց տեսնում եք, ասում եմ, մեր հայրենիքն է, պետք է սարքենք, պետք է աշխատենք, ասենք, ու ես նայում եմ, ասենք, մի կին, 40-50 տարեկան, օրինակ, ավելի տարիքով էլ կա, գալիս է աշխատում, ա, ու կան մարդիկ, ովքեր բողոքում են, որ աշխատանք չկա, առողջ տղամարդ, ասենք, 30 տարեկան, ոչ մի պրոբլեմ չունի, բողոքում ա, որ ինչ-որ գործ չկա, չի լինում, տեսնում եք, ու այս մարդիկ են երկիրը կառուցում, հաստացի։ Ասենք կառուցողը հո այդ բանում իր սենյակում հանգիստ նստած մարդը չի, որ ինչ-որ գծագրում է, ասենք հասկացանք, ինչ-որ պլաներ, քաղաքապետան, բայց այս մարդիկ ֆիզիկապես, այս մարդիկ են ստեղ մաքրում, ես որ ստեղ եկել եմ, սիրուն մաքուրաբան, այս մարդիկ են անում, այ դրա համար այս մարդկանց գնահատել ապետ, սիրել ապետ եւ ընդունել ապետ, ինչպես մնացած աշխատողներին, ասենք ոչ մի տարբերություն չկա, կլինի տաքսի վարորդ, կլինի սենց մաքրա պատման աշխատակից կամ ինչ որ գրասենյակում նստած ինչ որ մարդ։ Այսքանով ես եթերը եզրափակեմ, մի փոքր ուշոտ նորից երևի մի ուրիշ տեղից, որտեղ էլի սենց բարելավումներ են գնում, այնտեղից ուղիղ եթեր կանեմ։ Սիրում հարգում եմ ձեզ։ Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, ես գտնում եմ մեր
Երևան քաղաքի համալիր, համալիր, մարզա համալիր, չգիտեմ, կարևոր չի, ես դրա համար չեմ ստեղ, Ժողովուրդ ջան, բոլորդ էլ մեր քաղաքը գիտեք, գիտեք ինչքան սիրուն քաղաք ունենք, ինչքան լավ քաղաք ունենք, ու հիմա լիկը լիկը բարեփոխումներ ա կատարվում, ես հենց հիմա եկել եմ ստեղ ու տեսնում եմ, որ ամբողջովին հատակը փոխվում ա, Ժողովուրդ ջան, սենց ավելի գլատքի հատակ են դնում, քայլելու համար շատ հարմար, իդեպ հարցրեցի ես աստիճանները, խոսքի հաշվանդամ մարդիկ ոնց են բարձրանալու համերգի, ինձ ասեցի, որ ընդեղ ճանապարհ կա, տանում ա միջև համալիրի գլխավոր մուտքի մոտ, ես ինչի եմ եկել ստեղ, ինձ հետաքրքիր ա, որ գալիս են, խոչնդոտում են, կռիվներ են սարքում, ես իմինչ հայրենասիրական հայրենիքը պահպանող մեր լավ տղերքը, որ գալիս են ստեղ խոսքի կռիվ են, մի հատ հարցրել են այդ ճանապարհը, ինչ ճանապարհ ա լինելու, բուլիժնիկները ինչի են հանում, հարցրել են, չէ, որտեղ դրա կարիքը չկա, որովհետև դա արվում ա ընդամենը մի հատ զակազով, ընտրություններից առաջ, բոլորս հասկանում ենք ինչի համար, այնպես որ եթե ինչ-որ մեկը հենի բլթսնի ասի, ես զակազով չեմ, ես հայրենասեր եմ, կթքե մերեսին, որովհետև եթե դու հայրենասեր ես, եթե դու մտածում ես քո քաղաքի մասին, եթե դու ուզում ես, որ քո քաղաքը սիրուն լինի ու փողեր չլվան, փողեր չուտեն, դու այդ գործ անելուց առաջ մի հատ հարցում արա, իմացի ինչ ճանապարհ ա դա, հա ի դեպ ասեմ, Ժողովուրդ ջան, Կարեն Դեմրճյանի արձանն էլ 2 օր հետո 60-ն ա լինելու, համեցեք բացմանը, հիմա ես ուզում եմ գնամ այդ տեղը, ուզում գնամ այդ տեղը ձեզ ցույց տամ, դե ինչի մասին ա խոսքը, Ռուսաստանից եկած մեր բլոգեր ա, Արթուր ա, ազգանունը չեմ հիշում, ես այդ տղային շատ կհարգեի, եթե այդ տղան չօգտագործեր ներկա պահին, թե աշխարհում, թե Հայաստանում, ամենաուժեղ տեխնոլոգիան, ես միշտ ասել եմ, Ժողովուրդ ջան, հիմա ներկադրությամբ ամենաուժեղ տեխնոլոգիան մանիպուլացիայի դա ինֆորմացիան ճիշտ տանն է, բայց կիսատ, մարդը կիսատ ա խոսում, բուլիժնիկները ասում ա քանդել են, հենց հիմա պրծնում եմ կամերան ենքում, այստեղ ա եղել այդ խոսակցությունները, Ժողովուրդ ջան, համալիրի ձախ հատվածում, հիմա հարց, ինչի ա վդրուկ քաղաքապետարանը որոշել այս բուլիժնիկները հանի, ու չգիտեմ ինչ հանի, հələ որ չի երևում ինչ անելու, տեսնում եք, չէ, Ժողովուրդ ջան, նորմալ բուլիժնիկ ա եղել, շուտվանից սարկած, նորմալ, 60 տարվա, բայց ինքը խոսքի քայլելու համար, մարդիկ, որ կրասովկեքով քայլեին, գնային, ընդեղ նորմալ էր, բայց հիմա հարց, ինչի են քանդել և ինչ են պատրաստվում անեն, սա կարևոր հարցն ա, որ այդ Արթուր ա, կամ Հայկն ա, չեն հարցրել, հիմա ես ուզում եմ ուղիղ հարց տամ, բարև ձեզ, բարև ձեզ, խնդրում եմ ներկայացեք, Տիգրան Մանուկյան, Քաղշին բարեկարգման քաղաքապետարանի աշխատակից, պարոն Մանուկյան, հիմա խնդրում եմ ասեք, մեր ժողովրդին, թող մեր ժողովուրդը հասկանա, ինչի համար են քանդել, ինչ են պատրաստվում անեն, պատճառը բուն, հասկանալի է, ուրեմն համալիրը ինքը համարվում է ՊՆ-ի կից ռազմավարական օբյեկտ, և ինքը ունի մինչ այս ճանապարհը բարեկարգումը ունի մեկ մուտք, վթարային և ամբողջ այդ վթար լինի կամ բան լինի, այդ մեկ մուտքն էր օգտագործվում, հիմա քաղաքապետարանը նախագիծ է ստեղծել, որ համալիրը ունենա ևս մեկ մուտք վթարային, աստված ոչ, խնդիրի դեպքում նաև օգտագործվի սա, պաժարների կամ այլ խնդիրի կամ չգիտեմ պատերազմական այլ վիճակներից, որպեսզի լինի նաև մեկ մուտք, մուտքը ունենալու է շլակ բաուն, հա, եթե համակարգ կողմից համակարգ, որը որ չի ցույց տալու այլ մեքենաների մուտքը, այն որ քաղաքացիները կմտածեն, որ կարող են իրանք բարձրանալ, ոչ,
Բարի կարգվում ասվալտում դեպի միջև ճանապարհը ծանող դեպի համար։ Այսինքն այդ բուլիժնի կոչվածը դուք հանել եք, որպեսզի ասֆալտապատեք։ Հանել ենք, որպեսզի մայթ եզրերով ու բաներով ամբողջը տեղադրելով ասֆալտապատու դեպի համար։ Այսինքն ոչ բուլիժնիկ։ Ոչ բուլիժնիկ, ասֆալտ։ Այո։ Իսկ այն քաղաքացիները, ովքեր որ եկել հավաքել էին այստեղ եւ ասում էին 60 տարվա պատմություն, այսինչ է կանոն բուլիժնիկները տարել եք, ծախում եք, կամ չգիտեմ, վաղը չեմ ասել, այստեղ այնտեղ օբյեկտ եք բացելու։ Իրանք պրոստը կատարում են քաղաքական պատվեր, այս նախահարուստական այս շեմին իրանք վատ այդպես ինչ ասեմ, վատ տեսակ մարդներ պրոստը ցույց տալիս։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, հիմա տեսեք։ Ես նույնպես գիտեք, ակտիվ օգտատեր եմ։ Գիտեք, որ ինձ համար շատ կարևոր է արդարությունը ու կապչունը, եթե իմ քաղաքական թիմը, որին ես սատարում եմ, հանկարծ մի սխալ ունենա, դուք գիտեք, որ ես դուս եմ գալու ասեմ։ Այսինքն ես կարկամված չեմ որևիցե ինչ-որ հարցում, որ դուրս գամ ինչ-որ մի բան ասեմ, բայց հիմա այդ տղա մտնում է խոսքի մատով ասֆալտա քանդում, իմ մոտ հարց է ծագում, եղբայր դու հարցում արել ես, այդ աշխատանքը քաղաքապետարանը ընդունել է, արդեն գումարը մուծել է այդ մարդուն, ինչի համար ես դու հելնում ու քաղաքապետարանի վրա ցեղ շպրտում, կպնում խորեն, ընդեղ ավինյան, չեմ անում, սաղին խառնում ես իրար, բայց մեկ բար դու այդ սպին չես կպնում, որը որ այդ աշխատանքը կատարում է, որը որ տավարի ցավա խոսքի, սորա փողը ուտի, գորշչանի, քիչ-քիչ դաստիրակում ենք, էլի, դրանց էլ ենք դաստիրակում, հենց հիմա մտել ենք թատրոն, ժողովուրդ բարիս բուն իմաստով մի հատ ապուշ կարա լինի, հա, նման բան անի, ուրեմն դրել է զուգահանի դուռը, այսքան երևում է ներսը, հասկանում եք, չէ՞ ինչի մասին է խոսքը, այսինքն քաղաքապետարանը հայտարարում է տենդեր, ՍՊ-ն կրում է այդ տենդերը, ՍՊ-ն սկսում է իր աշխատանքը, փուլ առ փուլ, աշխատանքը ինչ-որ փուլի կատարեց, դիմում է քաղաքապետարանին, քաղաքապետարանը գալիս է, ընդունում է այդ գործը, ստորագրում են, որ ընդունել են, որակով է եւ այլն, եւ այլն գումարը ստանում է, եթե հանկարծ պարզվի, որ աշխատանքը թերի է կատարված, անորակ է կատարված, նախ առաջինը քաղաքապետարանը տուգանում է, հետո էլ դրդում է քանդի, նորը դնի ու ավելի որակով անի, այսինքն այն ինչ որ սահմանված է իրանց պայմանագրերում, հիմա տեսեք, այդ տղան որ գալիս է, հլը լուկի կրիշկեն էլ չկա, փորում, այսինքն աշխատանքը չավարտված ու չունի ոչ մի փաստ, որ քաղաքապետարան ընդունել այդ աշխատանքը, ու դու սա գալիս, ժողովուրդ ջան, դե տեսնում եք էլի, ես հենց ազնիվ տղա եմ, լավ տղա եմ, գիտեք, ուզեմ շատ կոռեկտ լինեմ, որովհետև հետը սմարտ կա, գիտեք ինձ, բայց ես երեկոյան մտնելու եմ եթեր, ավելի հանգիստ, այս մասին խոսեմ, ու այսի արդեն զզվացնում է, այս կապիկությունը բարիս բուն իմաստով զզվացնում է, որովհետև տեսեք, այդ տեխնոլոգիան, որ ինֆորմացիան տալիս են, բայց կիսատ, ինքը շատ ուժեղ հիմա գործում է, ես որպես քաղաքացի, տեղյակ չեմ ոչ օրենքից, ոչ այդ օրակարգերից, քաղաքապետարանի աշխատանքների, մտնում եմ, լսում եմ այդ տղային, ասում եմ հալալա այդ տղուն, գնացել է, ինչքան կեղ կա բռնում է, բայց այտենց չի, այտենց չի, ու այդպես չի, ախր օրակարգեր գոյություն ունեն, ընթացակարգեր գոյություն ունեն, հասկանում եք, ու այդ տղան շատ ուժեղ դա մանիպուլացնում է, օգտագործում է, կամ խոսքի օրինակ, մի հատ էլ օրինակ բերեմ, ցույց է տալիս, որ Մատենադարանի մոտ իբր մաքրությամբ են զբաղված, շաբաթօրյակով են զբաղված, բայց մի մարդու ցույց չտվեց էլի շաբաթօրյակ, անող լավ է դի հետ, ու ցույց է տալիս շենք, որի վրա խոսքի շինթույլտվություն է տված, ինչ որ վերևի հարկ են անում, նախ առաջինը այդ շենքի, հենց Մատենադարանի կողքի շենքի մասին է խոսքը, ես հետաքրքրվել եմ, խոսել եմ, զրուցել եմ, ինձ բացատրել են, Մերի ջան, ուրեմն Երևանի կամ ընդհանրապես Հայաստանի նման օրենք գոյություն ունի, եթե տվյալ շենքի 50% ժողովուրդը
dimum gri, și într-un tuvucean hamar, ca capetarane, era un ciunii mergi. Dar era se pa ca nu ciunna. E de cara sunt inna toco să gadimi, cara mergi. E grotă. E de ca capetarane, tăvela și într-un tuvucean. Ne ca ducea paron avinianna. Inca cara ce garchi. Iar ce cara. E de ca capetarane. Bugeis, brat, lav muțvi. Vor vor șatare, haică. Nima haiki tava sare și în tultă vuțunerii hamar. Avinia ne poate scana pe ate voci. Harstă vețes. Ies artarul sunt siroc martem. Ima mă meca. Zel ca racna, duc voroșec, ince canum. Bați. Echi cartare rec. Ce șmarit hosec. E de inci ori mi hart barsa dai numec. Mi-a te dacă șcărvec. Ora carteriți. Հաջորդականությունից, ոնց է կատարվում, դու գանվել ա, չի, դու գանվել նորից, քանդվել նորից, վերանորոգվել ա, թե ոչ, սենց են հիստերիկի կլաուզնիկի նման, պետք չէ էլի, նա մանավանդ ներկադրությամբ, երբ որ գնում ա քարոզ արշավ, դուրս գալ սենց կլաուզնիկություն անել, հետո էլ ասել ես քաղաքական բան չեմ կատարում, լավ էլի, հոգնած, հո բան չենք, հո խոտ չենք ուտում, ներեղություն, լսում եմ ձեզ, Banul ecavelasnelu. Ureman Merican, asem espes. Haiki jamanak, orasmek, haiki jamanak. Nahkinum mer varshutyun espes ujeh chi gortsel. Isk 18 tvakanits arash vapshe chi gortsel. Aisinken irants shinarare yev ban egela irants barekam phogh ev chnayt yesimish barekarkume chen are 18-its arash, bas 18-its heto el haiki jamanak. Շին բարեկարգման վարշությունը այդպես ինքը նորմալ չի է գործել, այսինքն ունեցել են իրանց շինարարներ, հա, ծանոթով բանով, իսկ հիմա մենք քիչ-քիչ, չեմ ասի ամբողջովին լրիվ իդեալական է հիմա մեր մոտ, լավ չէ, հա, քիչ-քիչ ամեն ինչ գալիս է իր տեղը, որ արդեն շինարարը հասկանա, ունի պարտավորություններ, ունի ժամկետներ, ունի Փուլեր, որ պետք է ճիշտ անի, հերթականությամբ անի, ինչ որ մի բան սխալ կանի, չի ընդունվի, այ հենց է չընդունվելը, որ մարդիկ մեկ երկու հետ ընդենում են, միտեղ ջարդված է, միտեղ փուլը, միանգամից սարքում են պատմություն, բայց երբեք չեն ասում, որ գիտեք ինչ, քաղաքապետարանը կամ բաժինը էտի գիտի դրա մասին, տեղյակ է դրա մասին, դու գանել ա դրա համար, արդեն գործեր են արվում դրա համար. Դե իրանք էլ եմ ասում, պրոստը PR են անում և վարկաբեկում են, ուզում են վարկաբեկեն քաղաքապետարանին, իհարկե իրանց մոտ էլ կարծում եմ, որ չի ստացվի, որտեղ քաղաքացին շատ լավ թե բարեփոխումները, թե բարեկարգումները ամենը տեսնում է։ Շնորհակալ եմ շատ։ Ժողովուրդ ջան, ուզեմ ես քանով սահմանափակեմ, երեկոյան ես կմտնեմ եթեր այդ մասին կզրուցեմ, ավելի մանրամասն կզրուցեմ, եթե հարցեր կունենաք, ձեր հարցերը կգրեք միանգամից ձեր մոտ, կնշեք, որպեսի ինձ այդ հարցերը տաք, եթե պետ լինի անգամ ես մարդ թողեմ իմ եթեր, որ իմ հետ զրուցի, հարցերին պատասխանեմ, բայց որ փաստը մնում է փաստ, որ այն խնդիրները, որ բարձրաձայնվում են, ոմն Արտուրի կողմից, ես այդ տղային կհարգեի, եթե այդ տղան իրոք ամբողջովին ճիշտ ասեր, եթե անգամ քաղաքապետարան դեղ սխալ ունի, թողուղի, բայց եթե դու կոնկրետ խփում ես պրոբլեմին, իսկ պրոբլեմի հետևյալ ընդեղ խնդիրներա, միջև այդ խնդիրներա, կամ որ այդ պրոբլեմը արդեն լուծվում ա, որ այդ պրոբլեմով այդ գործը լճի ընդունվել քաղաքապետարանի կողմից, կամ մի հատ էլ նորից, մի հատ էլ օրինակ բերեմ էլի ժողովուրդ ջան, խոսքի օրինակ, ասֆալտը բերել են A կետից B կետը լցնում են, հա, ու կամ ազի մեջ խոսքի մնում ա, նու մի երկու երեք մեշոք խոսքի ասֆալտ, կարող է այդ ասֆալտը հոր տուննա տանում այդ մարդը, կամ հետ ավտոյի մեջ ա թողում, իհարկե թափում ա, հա թափածնել հոշարիկի նման չպետի թողեն, թռում են էլի մուսրի վրա կլնի, ընդեղ շիբինի վրա կլնի, թե ասֆալտը ասֆալտի վրա կլնի, այդ արդեն էական չի, լիշնի ասֆալտա, թռում են թողում գնում են, հետագա գործերի ժամանակ այդ հատվածը, որը որ A կետից ու B կետից անցնում է, այդ հատվածը մեկը կտրելու են, նորից ինչ-որ մի գործողություն տեսնեն, բայց սա հարց է, տեսեք էլի, ավտոն եկել է, թափել է ասֆալտը, ասֆալտը փռել են, հենց մի քիչ լիշնի է մնացել, ուղղակի փռել են էլի, բարություն են արել, ասենց ասեմ, գարիսա տորտի նման բարձացնում է, հասկանում եք, սա մանիպուլյացիոն է, սպահերն է, որ ես նայում եմ կողքից, ես շինարարի աղջիկ եմ, ինձ այդ հարցերը բոլորը հուզում են։
Եթե ինչ-որ մի բան ես չեմ հասկանում, ես զանգում եմ, լիքը ընկերներ ունեմ, ինձ բացատրում են այդ պահերը։ Քաղաքապետարանից հարցում արա, եղբայր ջան։ Հասկացի այդ լուկի գործը, որ դու մատով փորում ես, ընդունված է թե ոչ։ Եթե դու նման քայլ ես արել, դու նման փաստաթղթեր ունես, արի ճակատդ պաչեմ, բայց չէ եղբայր։ Երկրորդը, դու գետ մեկ անգամ դու այդ սպին կպել ես, այդ սպան, որը այդ շինտվուլ տենդերը շահել է, դու գետ մեկ անգամ այդ սպին կպել ես, չես ասել այ աննասուն, այս քո երկիրն է, դու ամենտեղ էշություն ես արել, ու էշ էլ կմնաս, դու ամենտեղ էշություն ես արել, շինարարություն ես արել, ու երկրորդական մարդ ես դու եղել, երկրորդ սորտի, լուբոյ պետություն, որտեղ ուզում ես գնա, դու երկրորդ սորտ ես, եկել ես քո հայրենիք, գործ ես անում, տավարիցավ, նորմալ արա, նորմալ արա, քաղաքապետարանը մեկը չի ընդունելու, ժողովուրդ, հանգիստ եղեք, դրանք չընդունված գործեր են, աշխատանքներ, իսկ եթե այնտեղ մանիպուլացնում են բախորենը, քաղաքապետարանում նստեց ասից բոլոր գործերը ավարտված են եւ այլն, հիմա մի հատ հարց եմ տալիս, իսկ որտեղից այդ նույն տղեն կարա բերի փաստի, որ խորենը խոսքի խոսում էր հենց այդ լուկի մասին, որ խորենը խոսում էր խոսքի հենց այդ ասֆալտի մասին, խոսքի օրինակ էլի մի հատ փաստ էլի, ժողովուրդ ջան, տեսեք, այնքան հեշտ է հիմա ժողովրդի ուղեղը ուտելը, որովհետև ժողովուրդը տեղյակ չի, նորից եմ կրկնում, այդ ընթացակարգերի մասին տեղյակ չի, ոնց է կատարվում, երբ է կատարվում, ինչից հետո է կատարվում, երբ որ ժողովուրդը տեղյակ լինի, Արտուրիկա նմաններին կյանքում չի նայի, կյանքում կոմենտ չի գրի, կյանքում չի լայքի, որովհետև մարդուն էշի տեղ է դնում, ուղիղ եմ ասում, եթե դու իրոք հայրենասեր ես, սիրում ես, հասկանում ես այդ գործից, ուզում ես օգնաս լինես, եղբայր, տեսնում ես խնդիրը, հարցումը, արա, հասկացի, քաղաքապետը ընդունել է գործը թե ոչ, քաղաքապետարանը գումարը մուծել այդ գործի համար թե ոչ, արդյոք տուգանվել են, արդյոք ուղղելու են, այսենց, էսի կլինի գործ, թե չէ ֆլան, ֆստան, հենո, միրան, ճղուն, ցույց տալի, տեսեք, տեսեք, կակոյ յա ռոդինա լյուբիվի, ոչմ, հասկանում եք, լավ, այսքան արևիտակ արդեն հալվեցի, ժողովուրդ ջան, մի հանեցի, չի եղավ, սենց, եթե մի հատ մարոժնի ուտենք, սիրում եմ բոլորիդ, միշտ նոր հանդիպում, ժողովուրդ ջան։